առաջին հերթին մեր երկրի քաղաքացին պիտի լինենք։ Մենք պիտի իմանանք, որ մենք երկրի քաղաքացին ենք։ Մենք այսօր քաղաքացի չենք։ Մենք ամենս իրար ծանոթ, խնամի ծանոթ բարեկամների համար կարևոր ենք, մնացորդների համար ոչինչ։ Նույնիսկ փողոցում քայլելուց անցնելիս, եթե մեկին զգույշ չես կնում, քեզի մարդատեղ չեն դնում, գալիս են կողքով խփելով անցնում են։ Չենք հարգում իրար։ Հարգանքը չունենք իրար, որովհետև քաղաքացի չենք այս երկրի։ Ազգ չենք։ Քաղաքացին պիտի մաս կազմի այս երկրին, պիտի հոգ տանի, որ չաղտոտվի այստեղ, պիտի հոգ տանի, որ ավտոն այնպես չկանգնի, որ այդ սայլակի համար հարթաթեքության վրա կանգնեցնի ավտոն, որ սայլակ ունեցող մեկը, սայլակով քշող մեկը չիմանա անցնել փողոցը։ Չեն մտածում մյուսի մասին։ Անգլերեն բառը կա empathy, հասկացի, այդ բառը, այդ չունենք, էմպաթիա չունենք։ Մենք կենտրոնանում ենք մեր ցանկացածների վրա, մեր ծանոթներին եւ մեր ազգականներին վստահելով, ամեն ինչ տեսնելով նրանք ճիշտ են անում։